Արևձե Սարգելի վարչապետ, սկզբից ես պարոն Թորոսյան, միանում եմ պարոն Վարդանյանի խնդրանքին քանաքերում վերաբացել պոլիկլինիկան և հարցս ուղղում եմ պարոն Նասականյանին, պարոն Նասականյան, օրեր առաջ Ղամիշլյա ճիշտ Դերձոր ավտոմայրուղուն սպանվել էր հայ կաթողիկ եկեղեցու հայր Հովսեփ առաջնորդը։ Արդեն իսկ կատարեկություն, որ սպանության ետևում կանգնած է իդիշը, տերորիստները։ Հայկական հայ բնակչության, հայկական բնակչության անվտանգությունը Սիրիայում մնում է արդիական այս հարցերի լուծումը։ Կցանկանայի լսել, ինչ վիճակ է այժմ Սիրիայում, ինչ է կատարվում և ինչ արձագանք մենք տվեցինք և տալու ենք և ունենք արդյոք որոշակի քայլերի տրամաբանություն, շնորհակալություն։ Արդյունք պատասխանի արտաքին գործերի նախարար Զորաբ Նացականյանը։ Շատ շնորհակալ ձեզ պարոն հարցի համար, որը չափազանց մտահոգիչ է մեր համար և արդեն հոկտեմբերի 9-ից սկսած մենք մոբիլիզացրեցինք մեր բոլոր ռեսուրսները, որպեսզի կառուցենք անհրաժեշտ խողովակները, անհրաժեշտ մեխանիզմները հետևելու իրադարձություններին, զարգացումներին և հաշվարկելու այն քայլերը, որ մենք կարող ենք անել։ Այն ինչ կատարվեց 2 օր առաջ, դա ուղղակի մեծ ցավ է և գիտեք, որ Արգոս նախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ և հստորեն դատապարտեց այդ սպանությունները և այդ առումով մենք շարունակելու ենք, սա ոչ մեկ հայտարարությունով չենք սահմանափակվում, այլ շարունակելու ենք ընդգծված տանել այն քաղաքականությունը, որ վերաբերվում է էթնիկ և կրոնական փոքրամասնությունների պաշտպանությանը, ներառյալ քրիստոնյա փոքրամասնությունների պաշտպանությանը այդ տարածաշրջանում և Սիրիայում ընդհանրապես։ Մենք աշխատում ենք շատ սերտ տարբեր գործընկերների հետ, ներառյալ և համայնքային կառույցների հետ, և մեր տարբեր գործընկերների հետ, տարբեր երկրների հետ, և բնականաբար տեղական իշխանությունների և Սիրիայի իշխանությունների հետ, որպեսզի ապահովված ունենանք տեղեկատվական հոսքը և հաշվարկած ունենանք այն քայլերը, որ անհրաժեշտ կլինի կատարել, անհրաժեշտության դեպքում կատարել, որպեսզի մենք կարողանանք օգտակար լինել։ Բնականաբար խոսքը գնում է Սիրիայի քաղաքացիների մասին, մեր հայրենակիցներն են, ազգությամբ հայեր են, բայց Սիրիայի քաղաքացիներ են, և դա չափազանց կարևոր հանգամանք է, որպես Սիրիայի քաղաքացիներ և քաղաքացիական բնակչություն, որպես քաղաքացիական բնակչություն, նրանք մեզ համար, նրանք գտնում են մեր ուշադրության կենտրոնում, շարունակվում է մեր մարդասիրական առաքելությունը Սիրիայում, և նաև մենք արդեն կատարել ենք գործողություններ, որոնք ուղղված են մարդասիրական օգնության հասցնելուն, և դա շարունակական է, և մենք պատրաստում ենք ևս նոր քայլեր իրականացնել մարդասիրական օգնություն հասցնելու այդ բնակավայրերը։ Եվ նաև անվտանգության առումով, ինչպես որ ասեցի, մեր կողմից մենք փորձում ենք աշխատել բոլոր հնարավոր ուղղություններով, որպեսզի կարողանանք տեսնել այն ուղիները, որոնք իրատեսական են և կարող են օգտակար լինել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար, թե ակատևոր իրավիճակը պարբերաբար սրվելու է, հաշվի առնելով Թուրքիայի ապակառուցողական քաղաքականությունը ռեգիոնում, ուղիղ ասած ագրեսիան, որը տեղի էր ունեցել, համենայն դեպս մնում եմ իմ մտքին և կարծում եմ, որ այսպես կոչված պլան Բ, այդ ֆորս մաժորային պլանը պետք է լինի, որը թույլ կտա հանկարծ եթե էլի իրավիճակը սրվի, ինչ-որ քայլեր ձեռնարկել, չեմ ուզում, հիմա ավելի բաց, ասենք խոսեմ։ Հասկանում եք, որ բազմաթիվ ներբություններ կան, որովհետև անվտանգային բնույթի հարցեր են և մարդկանց կյանքերին են վերաբերվում, դուք գիտեք վստահ եմ, որ մենք նաև հայտարարությամբ հանդես եկանք ռազմական այդ ներխուժման կապակցությամբ, և ինչ վերաբերվում է տարբեր հնարավոր սցենարներին, այո,
պատրաստենք եւ մշտական սա հարցը ավելի շատ մշտական գնահատման ինֆորմացիոն հոսքերի ապահովման եւ գնահատման, որպեսզի վստահ լինեն, որ այն հնարավոր քայլերը, որոնք կարող են իրականացվել լինել, որ դրանք մշտապես արդիականացված են եւ մենք բավարար տեղեկություն ունենք, հստակ տեղեկություն ունենք, թե ինչպես են զարգացումները գնում եւ դրանք այդ աղբյուրները ինչպես ասացի բազմաթիվ են։ Շնորհակալություն։